Mir ist Robin so krank, Frifar. Ich habe auch ein Ultimatum. Oh, es Video ist auch aber für mich so lange durchzugehen mit dem Video. Ich habe es. Oh, jetzt war du kusume Kharar Kutschun im Account. Jetzt Kharar Kutschun im Anelu. Schutov, jetzt war hast du mein Kind Kaur Bajanort, jetzt Kharar Kutschun im Anelu. Երկու հարոր կամ երեք հարոր ամաս, եթե որ ուզում են ժաս, սրան գլուղ ժաս հեշտ, հեշտ ու ժաս, ես գիտեմ մոտս մայ ետելա, դրամար ես զենքով խաղացի, սրան ժաս, ու, հետ ու մեկ մոտը, Ես որ սախքոմ եմ սեղքում, ասքոմ ինչ եմ սեղքում, դրա համար այնպես օրըքը չվեկալեցի։ Ինչ է վեկալում, սոր եղաս վեկալեցի գլուտվող, էդի լավա, մնացել է երեկ նայուտ, լավ զաժիմ արեց, բայց գլուխ, սյո, ներեք, սյո, ինչի մա սանպետին, ինչի պատրոն խապետին, բայց դեջողոս, բայց երկու ռանդ, իմ, Pingul ne lava, Արեք ծասսնենց ես տարդվվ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 վ
Top 1 այս քարը ժողովս նավսիկ դա իմ հանես է ապացույց դրել եմ ես որ ձերիս ուրիշ զեն չկար ժողովս ձեր հետը ես ռոբը They should know hits now!